Բարև ձեզ, եթերում հարցազրույցն է եւ այս տարվա առաջին հարցազրույցս անցկացնելու եմ Երևանի ավականու լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաչակյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խաչակյան, շնորհակալություն այսօր մեզ սիրուն կալվելու համար։ 2018 թվականի այսպես քաղաքական բուռն իրադարձություններով ընդհանուր առմամբ ամփոփելով ինչպիսին էր լուսավոր Հայաստան կուսակցության համար տարին։ Մեզ համար եւս փոփոխություններով լի տարի էր, որովհետեւ կրկին երկու ընտրություն անցկացրեցինք որպես կուսակցություն, ականատես եղանք այն փոփոխություններին, որոնք տեղի ունեցան Հայաստանում, որոշակի մասնակցություն ցուցաբերեցինք եւ հիմա եւս առանցքային դերակատարում ունենք որպես խորհրդարանական ուժ եւ հանդես ենք գալիս մեր սեփական բրենդով, մեր անունով եւ ունենք Լուսավոր Հայաստան խմբակցությունը ազգային ժողովում, ինչպես նաեւ շարունակելու ենք մեր գործունեությունը լույս դաշինքի շրջանակներում ավականու կազմում մեր գործընկերների հետ հանրապետություն կուսակցությունից եւ արձանագրում ենք, որ բազմաթիվ աշխատանքներ ունենք կատարելու, որը պետք է պատշաճ կերպով իրականացնենք։ Սակայն կարելի է ասել, որ ձեր կուսակցության համար այդքան էլ մեծ փոփոխություններ չեղան, թե Երևանի ավականում եւ թե խորհրդարանում մնացել եք նույն ընդդիմադիրի կարգավիճակում, սա էր այն ցանկալին, որ ցանկանում եք այսպես ձգտում եք։ Պետք է ասեմ, որ կարգավիճակը թեպետ ընդդիմադիր է, բայց գործունեության բովանդակությունը եւ ձևը որոշակիորեն փոփոխվել է եւ մենք ակնկալում ենք շատ ավելի մեծ աշխատանքային համատեղ դաշտ մնացած քաղաքական ուժերի հետ, որովհետեւ նախկինում քաղաքական գործընթացները այլ հունով էին զարգանում, այլ տրամաբանության մեջ, հիմա համենայն դեպս ակնկալիքը այդպիսին է, որ թե իշխանությունները, թե մյուս ուժերը իրենց բոլորովին այլ կերպ պետք է պահեն եւ քաղաքական դաշտը իսկապես լինի գաղափարական եւ քննարկումների դաշտ։ Այդուհանդերձ մենք այժմ խորհրդարանում ունենք սեփական խմբակցությունը, 18 հոգանոց խմբակցություն, որը կարծում եմ լավ արդյունք է, թեպետ մեր ակնկալիքները իսկապես ավելի շատ էին, բայց աշխատելու տեղ են թողնում եւ լինելու ենք ընդդիմադիր ուժ, բայց դա էլ ինչպես ասում են ժամանակի հարց է, որովհետեւ ինչպես ընտրությունների ընթացքում էինք ասում, ընդդիմությունը դա ապագա իշխանություն է, որը պետք է ցույց տա իր աշխատանքը, թե քննադատություններով, թե կառուցողական առաջարկներով, թե իր տեսլականներով, որ կարող է ավելի լավ կառավարել եւ մենք պետք է այդ աշխատանքը իրականացնենք եւ ցույց տանք, որ իսկապես մեր թիմը մասնագիտական թիմ է, պրոֆեսիոնալ թիմ է եւ մեծ պոտենցիալ ունի մեր պետության զարգացման հարցում։ Խորհրդարանում այդ 18 մանդատը ձեր կուսակցության բավարար կլինի, որպեսզի որոշումների կայացման գործում որևէ ազդեցություն ունենա։ Քաղաքական գործընթացները ցույց կտան, ես կարող եմ անընդհատ հենվել ավականիում մեր փորձառության վրա, որովհետև 2 եւ ավել ամիս փորձառություն ունենք աշխատելու նոր իշխանությունների հետ եւ պետք է ասեմ, որ առնվազն այն պահից, երբ հասարակական աղմուկ է բարձրանում մեր կողմից բարձրաձայնված խնդրի շուրջ, վերանայումներ հաճախ տեղի են ունենում եւ նույնիսկ եթե տեղի էլ չունենան, մենք արձանագրում ենք, որ ունենք այսպիսի խնդիր այստեղում եւ շատ կարևոր է այդ խնդիրները մատնանշել, որովհետև որքան խնդիրները մնում են թաքնված, այդքան հասկանալի չի լինում, թե վիճակը ինչու է այսքան վատ։ Ժամանակին ընդդիմությունը շատ խնդիրներ է մատնանշել եւ այդ դերը խնդիրները մատնանշելու դրանց լուծման այլընտրանքային ճանապարհները ցույց տալու մենք պատասխանատվությամբ ստանձնում ենք եւ պետք է փորձենք փոխզսպել եւ ակակշռել 88 հոգանոց խմբակցությանը, որ իհարկե բարդ գործ է լինելու եւ իրենց կողմից արձանագրած արդյունքները աննախադեպ էր, բայց այդուհանդերձ պետք է որակական աշխատանքի շնորհիվ փորձենք կոմպենսացնել քանակական պակասությունը։ Ձեր կուսակցության ղեկավար Էդմոն Մանուկյանը վերջերս հայտարարեց, որ ձեր կուսակցությունը չի ձգտում մնալ մշտապես այսպես ընդդիմադիրի կարգավիճակում այս իշխանության բարձր լեգիտիմության պայմաններում, ինչպես եք տեսնում ձեր իշխանության այսպես ընկալը։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը երբ ստեղծվում էր, մենք մեզ պատկերացնում էինք ոչ թե մարդիկ, ովքեր պետք է զբաղվեն քաղաքականությամբ դրանով զբաղվելու համար, այլ մենք պատկերացնում ենք, որ էական ազդեցություն պետք է ունենանք Հայաստանի քաղաքական կյանքում եւ ինչ որ պահից, երբ քաղաքական այս փոխզսպումների, ակակշռումների մեխանիզմները խաթարվում են կամ իշխող ուժը սկսում է չլսել ընդդիմադիր ուժին կամ հասարակության ձայնը չլսել, այդ ժամանակ ստացվում է, որ խորհրդարանում ներկայացած մի ընդդիմադիր ուժ, անկախ իր տոկոսային հարաբերակցությունից, այն ժամանակ երբ դեռ Սերժ Սարգսյանն էր ասում, 6-7%-անոց ուժը չի կարող հասարակության կարծիքը ներկայացնել, ինչ որ պայից դա հենց այդպես էլ տեղի է ունենում։ Եվ մենք կարծում
կարծում ենք, որ կարող ենք ներկայացնել հասարակության լայն շերտերի ձայնը եւ դա կախված է մեր եւ քաղաքացիների միջև անմիջական աշխատանքից, որովհետեւ գիտեք, իշխանությունը շատ հաճախ հատկություն ունի կտրելու իրականությունից եւ եթե ընդդիմությունը կարողանում է վերադարձնել իշխանությանը իրականություն, ապա համատեղ զարգացում է տեղի ունենում հատկապես խորհրդարանական երկրի պարագայում։ Եթե չի ստացվում եւ իշխանությունը մնում է այդպես էլ կտրված իրականությունից, ապա մի օր կարող է նույնիսկ ընդդիմություն չլինի, այլ դառնա արտախորհրդարանական ուժ։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ Լուսավոր Հայաստան կուսակցությունը դեռ ասելիք շատ ունի։ Թե ավականում եւ թե խորհրդարանում ձևավորված իշխանությունը այն իշխանությունն է, որին կցանկանայիք հակակշռվել որակական առումներով։ Ժամանակը ցույց կտա խորհրդարանում թե ինչպես կշարժվի ընթացքը, ավականիում պետք է ասեմ, որ բովանդակային քննարկում ես ավելի շատ էի սպասում, քան այս օրերին կա։ Երբ մենք քննադատում ենք, ասում ենք, որ աղբի խնդիրը այսպես պետք է լուծվի, եկեք որոշակի քայլեր ձեռնարկենք եւ երբ մեզ հակադարձում են հեգնանքով, վիրավորական խոսքերով, ես հասկանում եմ, որ բանավեճ այդ պարագայում չի կայանա։ Բացի դա նաև տեսնում ենք, որ ավականու նիստերի ժամանակ, երբ ես հարց եմ բարձրացնում, որը պետք է քննարկի եւ քվեարկի ավականին, հիմնական պատասխանները հնչում են քաղաքապետի կողմից, որը թեպետ եւս ավականու անդամ է, բայց ունի մեկ ձայն, իսկ այն մյուս մեկ ձայները, ովքեր եւս քվեարկության վրա էական ազդեցություն են ունենում, ցավոք սրտի իրենց դիտարկումները այդքան էլ չեն հայտնում այդ ոլորտների շուրջ, որպեսզի մենք հասկանանք, թե ինչու են օրինակ կողմ, որ վերելակների բյուջեն պետք է նվազի։ Իրենք ընդունում են այն փաստարկը, որը ներկայացնում է աշխատակազմը։ Այդ փաստարկի տեղը մենք էլ գիտենք, դա հնչեցրել է աշխատակազմին, այսպես սովորական կենցաղային աղբ շահարկելու եւ դրանից դիվիդենդներ շահելու մեջ։ Գիտեք, աղբահանությունը ամենակարևոր խնդիրներից է քաղաքի եւ բացի դա այդ քաղաքական քայլը կարելի է ասել ներկայացնել, որ աղբահանությունը վատ վիճակում է, սկսվել է դեռևս 2017 թվականից, երբ ելք դաշինքի մեր քաղաքապետի տեխնացու պարոն Փաշինյանը սկսեց այդ ֆլեշմոբը նկարելով աղբը եւ ցույց տալով, որ աղբահանության վիճակը վատ է քաղաքում եւ շարունակում է վատ լինել առ այսօր։ Եվ երբ իրենք ասում են, որ եթե ընկերներ ունեք աղբ նկարելու փոխարեն գնացեք, չգիտեմ, ձեր ընկերների հետ շփվեք, այսպիսի վիրավորական արտահայտություններ են իրենց թույլ տալիս։ Ում են ուղղում այդ խոսքերը, թվացial մեզ, թե այն գործողություններին, որ սկսել ենք թե պարոն Փաշինյանն էր անում, թե ավականում էր մյուս անդամները, թե ես անձնապես, խնդրի արկայությանը այդպես պատասխանելը հարիր չէ ավականու անդամին։ Եթե կա խնդիր, պետք է դրա շուրջ քննարկում իրականացնել, հատկապես որ այդպիսի պատասխանողները նաև ավականու հանձնաժողովի նախագահներ են, ովքեր կարող են հրավիրել քննարկումներ դրա շուրջ, հրավիրեն քաղաքապետին կամ տեղակալին եւ փորձենք հասկանալ իրավիճակը ինչպիսին է, որովհետեւ հիմա քաղաքապետը ձեր եթերում հայտարարեց, որ ընթացքի մեջ է համակարգային լուծում աղբահանության, բայց փակ են մնում ճակերտները, թե ինչ ընթացքի մասին է խոսքը, ինչպիսի լուծում է ակնկալվում։ Միանգամից լուծումներ ակնկալել այսպես չի կարելի։ Այո, բայց ուղղություններ մենք կարող ենք իմանալ, հասարակությունը կարող է իմանալ, թե ինչպես է լուծվելու աղբահանության խնդիրը։ Նոր օպերատոր է լինելու, ինչ մրցակցային դաշտ է ստեղծվելու, ինչ է փոխվելու, ինչ է արվելու սանիտեկի հետ պայմանագրի հետ կապված։ Կարելի է արդյոք սրա մասին հստակ հայտարարել, այստեղ պետական գաղտնիք չկա։ Նախկինում, երբ սանիտեկին բերեցին Երևանում որպես սպասարկող օպերատոր, այն չպետք է լիներ միակը եւ մոնոպոլիստը, այսպես ասած, բայց նա դարձավ, որովհետեւ գործընթացների նկատմամբ հասարակության ուշադրությունը չբերվեց այդ կողմ եւ մենք ունենք հիմա մեկ մոնոպոլիստ օպերատոր Սանիտեկը։ Ժամանակին, եթե տարվեր աշխատանք հասարակությունը քննարկեր դա, ի վերջո իմանար, որ այսպես է լինելու, բնականաբար մենք հիմա կունենայինք շատ ավելի լավ վիճակ։ Ես չեմ ցանկանում, որ նույն ուղղությամբ մենք շարժվենք։ Թող որ իրենք կարողանան լավ լուծում տալ, բայց այդ լավ լուծումը նաև պայմանավորված է, թե ինչպիսի գործընթացներով է դրան հանգել աշխատակազմը։ Լավ, վերցնենք եւ Սանիտեկին միանգամից զրկենք լիցենզիայից, մեր այդ մոնոպոլիստ դիրքերից հետո
օրենսդրությունը հստակ նախատեսում է, նկատի ունեմ պայմանագիրը, որը կնքված է Սանիտեկի հետ, հստակ նախատեսում է, թե հետոն ինչ է լինելու։ Տեսեք, հիմա քաղաքապետարանը Սանիտեկին հուշել է, թե ինչպես կարող է լրացուցիչ ռեսուրսներ ներգրավել այդ զիլերը, որոնք տրամադրվել են Սանիտեկին նոր ենթապայմանագրերի հիման վրա։ Սա ճանապարհներից մեկն էր, որի մասին մենք ժամանակին խոսում էինք։ Քաղաքապետը ինքը ասում է, ես ժամերով շրջել եմ, նկարել եմ, ուղարկել եմ Սանիտեկին, ցույց եմ տվել, որ այստեղ խնդիր կա։ Ստացվում է, որ քաղաքապետարանի աշխատակազմի մի որոշ հատված անմիջականորեն զբաղվում է աղբի կառավարման խնդիրներով, այսինքն իրականացնում է պարտավորությունների մի մասը, որը պետք է իրականացներ Սանիտեկը։ Պայմանագիրը նախատեսում է հետևյալը. եթե պայմանագիրը լուծարվում է, ապա այդ ամբողջ գույքը, բոլոր անհրաժեշտ միջոցները, որը տնօրինում է Սանիտեկը, անցնում է համայնքային սեփականություն։ Եվ դա նշանակում է, որ համայնքը կարող է ստեղծել ժամանակավոր մի ՓԲ կամ դրանք տրամադրել վարչական շրջաններին, եւ վարչական շրջանները նույն մեքենաներով, նույն աշխատողներով իրականացնեն այդ գործընթացը, քանի դեռ կհրավիրվի նոր օպերատոր։ Մենք կարծում ենք, որ պետք է ներգրավվի նոր երկրորդ օպերատոր, եւ ինչու ոչ հետագայում նաեւ դիտարկվի Սանիտեկին առհասարակ մյուս պայմանագրից եւս զրկելը, դա կախված կլինի իր աշխատանքից, բայց դրանից որևէ բան չի փոխվելու պայմանագրի լուծարումից հետո։ Եվ թե ինչու են իրենք այդքան հապաղել, ես չեմ հասկանում, որովհետև նոր օպերատոր նշանակում է նոր մրցույթ, մինչև մրցույթը կայանա, մինչև այդ նոր օպերատորը ներգրավի նոր ռեսուրսներ, նոր մեքենաներ ներգրավի, այդ ամենը ժամանակատար է։ Այսինքն այստեղ խնդիրը որն է, որ Սանիտեկը չի տերապետում բավարար ռեսուրսների եւ այդ պատճառով է իրականացում ոչ բավարար ասպես աղբահանություն, թե ցանկության պակասներ։ Կա մեքենաների քանակության պակաս, կա աղբամանների քանակության պակաս, մենեջմենտի խնդիր եւս կա, հասկանում եք, որովհետեւ մեքենաները երբ այդ չափ վնասվում են, նշանակում է վարորդները վատ են վարում։ Եթե վարորդները վատ են վարում, նշանակում է իրենք ներգրավել են ցածր աշխատավարձով վարորդների եւ կարող էին այդ խնդիրը լուծել այլ կերպ, որովհետեւ այդ տեխնիկան շատ թանկարժեք տեխնիկա է, մի քանի 100,000 դոլար արժե։ Եվ այդ պարագայում պետք է ունենալ վարորդներ, որոնք բարձր կվարձատրվեն եւ չեն հանգեցնի մեքենայի այդ աստիճան վնասման։ Հիշում եք նախորդ ամառ թե որքան մեքենա շարքից դուրս եկավ հենց այդպիսի պատճառներով։ Մյուս կողմից աղբամաններն են, որոնք եւ այրվում են եւ վնասվում են, բնականաբար այդ խնդիրների մի մասը նաեւ գալիս է ամբարխիղճ բնակիչների կողմից, ովքեր ծխախոտը կամ այլ տաք նյութեր, վառվող նյութեր նետում են աղբամանի մեջ, բայց այդուհանդերձ դրանք այն խնդիրներն են, որոնք պետք է լուծի Սանիտեկը։ Եթե քաղաքը պետք է լուծեր այդ խնդիրը, ապա ինչու էր ներգրավում մասնավոր օպերատորի։ Ցանկալի է մշտապես ունենալ սպասարկող օպերատորներ մասնավոր, վերահսկողությունը իրականացնել քաղաքապետարանի կողմից, բայց դա այնքան ժամանակ, քանի դեռ մասնավորը կարողանում է ընդհանուր առմամբ իրավիճակին տիրապետել։ Հիմա հասկանալի է, որ Սանիտեկը իրավիճակին չի տիրապետում, քաղաքապետարանն էլ ինչ տեսլական ունի այս մասով, անհասկանալի է։ Հիմա երբ մենք ասում են մենք գործընթացը իրականացնում ենք, ինչ գործընթաց, ինչ է քննարկում, ինչ է ի վերջո վերջնարդյունքում լինելու, չէ՞ որ երբ հայտարարում եք, որ ընթացքի մեջ է, թափանցիկ կառավարումը, հաշվետու կառավարումը նշանակում է ասել թե դա ինչ ընթացք է։ Նույնիսկ եթե դիլեմա կա ինչ-որ հարցի շուրջ, թե որ ուղղությամբ գնալ, դա եւս պետք է հայտարարել, որ գիտեք ժողովուրդ ջան, մենք քննարկում ենք այս հարցը լուծել այսպես կամ այսպես։ Մենք ակնկալում ենք այդ հարցերի պատասխանները։ Աղբահանությունը մայրաքաղաքի առջև ծառացած գլխավոր խնդիրն է, որ այսպես ձեր թիրախում է հայտնվել, թե այլ խնդիրներ էլ կան։ Բնականաբար հանրային տրանսպորտի հետ կապված խնդիրը դա ասեցի թիրախում է եւս, այո, դա եւս քննարկվել է եւ մի շատ կարեւոր ոլորտ էլ կա, դա հենց քաղաքապետարանի աշխատակազմի օպտիմալացման գործընթացն է, ադմինիստրատիվ ծախսերը, որը մենք մշտապես ասել ենք, որ ուռճացված է եւ ել ավելի է ուռճացվել նոր բյուջեով։ Հիմա նոր մարտահրավեր կա մեզ համար որպես խմբակցություն։ Մենք դիմել ենք քաղաքապետին, ասելով, որ պարգևավճարները, որոնք տրամադրվել են 2018 թվականին, պետք է հրապարակված լինեին քաղաքապետարանի կայքում, որովհետև պարգևավճարները տրվում են քաղաքապետի կարգադրությամբ։ Նախկինում հրապարակվում էր։ Նախկինում մշտապես ես փնտրեցի, հետ գնացի 17 թվական, 16 թվական, տեսա, որ դրանք հրապարակված եղել են եւ բնականաբար պահպանել եմ, այդ սկրինշոթերը էկրաններից, որ դրանք տեղադրված են եւ կան։
Հիմա դրանք տեղադրված չեն, ես դիմեցի քաղաքապետին գրավոր հույս ունենալով, որ մինչև ինձ պատասխանի տրամադրում այն պետք է արդեն հրապարակվի, բայց դա այդպես էլ տեղի չունեցավ։ Հիմա ինչ են թաքցնում, ես չեմ հասկանում, որովհետև Երևանի թիմ օրենքով իրենց պարտավորությունն է կարգադրությունը հրապարակել։ Տեսնենք թե ինչպիսի պատասխան է գալու, բայց սա եւս թափանցիկ գործունեության առումով հետընթաց են գնահատում, որովհետև ժամանակի նման բաները անում էին, մենք քննադատում ենք, բայց հասարակությունը իմանում էր, որովհետև կայքում հրապարակվում էր։ Հիմա մինչև չես ասում, չեն հրապարակում եւ սա խնդիր ենք դիտարկում։ Իհարկե ասածս չի նշանակում, որ դրական փոփոխություններ չկան։ Ի վերջո այն կոռուպցիոն սխեմաները, որոնք կային, արմատախիլ են արվել քաղաքապետարանի այդ գործընթացներից, բայց դա չի նշանակում, որ այդ դեպքում կարող ենք մեզ որոշ հարցերում, այսպես ասած, ճոխություններ թույլ տալ եւ չկատարել օրենսդրական պարտավորությունները։ Ընդհանուր առմամբ այսօր Լուսավոր Հայաստանի կուսակցության եւ Իմ քայլը դաշինքի անդամների միջև, կուսակցությունների միջև ինչպիսին են հարաբերությունները։ Աշխատանքային գործընկերային հարաբերություններ են, եթե նայենք ավականու շրջանակները, որտեղ միայն այդ մասով կարող եմ ասել, իհարկե ակնկալում էինք ավելի մեծ համագործակցություն ավականու շրջանակներում, ինստիտուցիոնալ համագործակցություն, հանձնաժողովների կազմում եւ այլն, որովհետեւ մենք մշտապես ասել ենք, որ ավականու անդամի գործունեությունը դա միայն նիստերի մասնակցելը կամ եղած նախագծերին կամ դեմ քվեարկելը չէ, հանձնաժողովներ կան, որոնք պետք է գործեն, արտահերթ նիստեր հրավիրեն, քննարկումներ իրականացնեն։ Հիմա այդ քննարկումները տեղի չեն ունենում, փոխարենը մեր որոշ գործընկերներ Facebook-ում այսպես մեզ ուղված ինչ-որ հայտարարություններ են անում։ Ես հույս ունեմ, որ սա ի վերջո ինչ-որ պայից կավարտվի, որովհետև խնդիրները, որոնք կան եւ որոնք հասարակության ուշադրությունն են պահանջում, պետք է նաեւ քննարկվեն եւ այդ քննարկումների միջոց է նաեւ ավականու անդամը, ով իր հարցազրույցներով, իր մեկնաբանություններով պետք է նպաստի խնդրի լուծմանը, բայց միջև խնդրի լուծմանը նպաստելը պետք է նախ ավականու անդամը այդ խնդրից տեղյակ լինի։ Եկեք հրավիրենք եւ հարցնենք մեր Իմ քայլը խմբակցության գործընկերներից, թե ինչ է անում քաղաքապետարանը աղբահանության խնդիրը լուծելու մասով։ Կոնկրետ ինչ քայլեր են ձեռնարկվել։ Ես համոզված եմ, որ իրանք տեղյակ չեն լինելու, որովհետև գործընթացները փակ են տեղի ունենում։ Հարցնենք, թե ինչ ակնկալիք ունեն տրանսպորտից, կրկին նույն խնդիրն են բախվելու։ Բուրըն այսպես քննարկումներ են տեղի ունենում կուսակցության եւ ավականունից։ Նախ պետք է ասեմ, որ ես կասկածում եմ, որ աղբահանության մասով իրենք տեղյակ են, թե ինչ փոփոխություններ են իրականացվում, որովհետև երբ վերացական հայտարարում են, որ արմատական բարեփոխում ենք անելու, արդեն տեսնում ենք, որ ընդհանուր կոնկրետ ճանապարհը անհասկանալի է, թե ինչ պետք է տեղի ունենա։ Վերելակների մասով ասում են, որ մունիցիպալ պարտատոմսեր են թողարկելու։ Կարող է արդյոք որևէ ավականու անդամ գալ եւ բացված ներկայացնել, թե ինչ է նշանակում մունիցիպալ պարտատոմս թողարկել եւ լուծել վերելակային տնտեսության խնդիրը։ Ինչպես։ Այս հարցերի պատասխանները մնում են բաց եւ Այսինքն դու քաղաքապետարանին եւ անձամ քաղաքապետին մեղադրում եք անկարողության մեջ։ Մենք մեղադրանք իրենց չենք ուղղում, կարող է դա լինել միայն քննադատություն եւ ոչ թե անկարողություն, այլ խնդիրներին ոչ ժողովրդավարական մեխանիզմներով մոտենալ։ Դա ես չեմ ասում, որ իրենք էությամբ կամ բնույթով ոչ ժողովրդավար են ինչպես նախկին իշխանությունները, բայց երբ ասում էին, որ մեզ համար նշանակություն չունի, թե որ ֆրակցիայի մասին է խոսքը, իրենք պետք է կարողանային խմբակցությունների հետ աշխատանքներ տանել։ Ես հիշում եմ, որ քննարկում եղավ քաղաքապետի հետ խմբակցությունների ղեկավարների միջև կապված այն ապօրինի շինարարության հետ, որ նոր-նորքում տեղի էր ունենում եւ որը կանխվեց, եւ կարծում եմ, որ դա հաջող համագործակցության փորձ էր, որը ես հիշում եմ, կարծես թե միակն է եղել եւ դրանից հետո որևէ խնդրի հետ կապված խմբակցությունները դերակատարում չեն ունեցել, չհաշված իհարկե հենց ավականու նախագծերը։ Երբ քաղաքապետարանը նախատեսում է որևէ ոլորտում բարեփոխում իրականացնել, քննարկումներ չեն իրականացվում խմբակցությունների միջև։ Ես հիշեցի նաեւ հանրային տրանսպորտի բարեփոխումների այդ հանձնաժողովը, որը կար եւ գործում էր քաղաքապետին կից, որը ոչ կազմն է հստակեցվել, փոփոխվել, ոչ որևէ նիստ է գումարվել, բայց դա եւս հանրային քննարկման մի հարթակ էր, որից փաստորեն մենք զրկվեցինք։
Ակնհայտ է, որ իշխանությունից ակնկալիքները մեծ են եւ որպես Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացուցիչ, ինչպես կգնահատեք այս իշխանությունները ունակ են իրականացնելու այսպես դրական եւ մեծ փոփոխություններ։ Այսպես կարող եմ ասել, որ մենք ակնկալում ենք, որ իրենք այդ փոփոխությունները կարող են իրականացնել եւ պատրաստակամ ենք հնարավորինս իրենց դրանում աջակցելու եւ թող որևէ մեկը չկարծի, թե մեր խնդիրն է, այսպես անիվների մեջ փայտ մտցնելը։ Մեր խնդիրը այդպեսին չի եղել հանրապետականի օրոք, հիմա առավել եւս այդպեսին չի կարող լինել, որովհետեւ մենք կարծում ենք, որ այն հույսը եւ հավատը, որը կա իշխանությունների նկատմամբ եւ որը ընտրություններով դրսեւորվում է բարձր տոկոսների ցուցանիշով, մենք եւս չենք ուզենա, որ այդ հավատը մսխվի, որովհետեւ դա հավատ է իշխանության նկատմամբ ընդհանուր առմամբ, հավատ է պետության նկատմամբ եւ հույս ունենք, որ այս իշխանությունները ինչ խնդիր որ դրել է իր առջև, պետք է իրականացնի, այդ թվում նաեւ մեր մասնակցությամբ, մեր դիտարկումներով, բայց երբ այդ կապը խզվում է, առաջանում են բազմաթիվ խնդիրներ, որոնք գոնե ավականիում արդեն իսկ առաջացել են։ Մի քանի օրից տեղի ունենալու նորընտիր ազգային ժողովի անդրանիկ նիստը, դուք ազգային ժողովի ձեր կուսակցության ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնում առաջադրելու է Մանեթ Հանդիլյանի տեխնացությունը, սակայն վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ այն խմբակցությունը, որը ավելի շատ ձայներ է ստացել ժողովրդի կողմից, դրա ներկայացուցիչն էլ պետք է փոխնախագահի պաշտոնը զբաղեցնի, ըստ էության Բարգավաճ Հայաստան կուսակցության տեխնացուի մասին է խոսքը։ Այն ընտրության տրամաբանությունը, որը մատնանշում է պարոն Փաշինյանը, դրված է եղել հանրապետական կուսակցության կողմից, երբ ընտրեցին Բարգավաճ Հայաստանից ազգային ժողովի փոխնախագահային, բայց համանadrությունը ասում է հետեւյալը, որ ընդդիմադիր ուժերն են ներկայացնում ազգային ժողովի փոխնախագահային եւ ազգային ժողովի падգամավորները փակ գաղտնի քվեարկությամբ ընտրում են փոխնախագահային եւ եթե հստակ լիներ այդ մեխանիզմը եւ անբեկանելի լիներ, այն համանadrության մեջ այդպես գրված կլիներ։ Այդ տրամաբանությունը դրել է նախկինում հանրապետականը եւ հույս ունեմ, որ դեռևս քննարկումներ տեղի կունենան եւ այդ որոշումը կվերանայվի, որովհետեւ Մանեթ Հանդիլյանը ունենալով թե ազգային ժողովի падգամավորի փորձ, թե աշխատանքային փորձ գործադիրում եւ ի վերջո վստահություն նաեւ գործընկերային վստահություն իշխող ուժի կողմից, կարծում եմ, որ շատ հարմար տեխնացու է եւ իր աշխատանքով նաեւ տարբեր միջազգային հարթակներում կկարողանա մեր ազգային ժողովի առաջնորդությունը լավագույնս դրսևորել։ Սպասենք իրադարձությունների զարգացմանը, հույսով եմ, որ նաև նոր Հայաստանում այդ փոփոխության նոր տրամաբանությունը այս կոմպոնենտում եւս տեղի կունենա եւ տրամաբանությունը ինչպես էին ընտրում ԱԺ փոխխոսնակի, հիմա կփոխվի, նախկինի նման չի։ Սակայն այդ դեպքում ինչու է Նիկոլ Փաշինյանը հայտարարել, որ տրամաբանական է, որպեսզի ԲՀԿ-ի տեխնացուն դառնա ազգային ժողովի փոխնախագահ։ Դժվարանում եմ ասել, բայց հույս ունեմ, որ քննարկումները այլ որոշման կհանգեցնեն, որովհետև դա ոչ թե ուղղված է լինելու, դա ոչ թե ազդակ է լինելու ուղղված մեզ, այլ հասարակությանը, քանի որ սահմանադրությունը հստակ ասում է որոշողը եւ ընտրողը ազգային ժողովն է եւ եթե իրենք ընտրեն Լուսավոր Հայաստանի ներկայացուցիչին կամ Բարգավաճ Հայաստանի ներկայացուցիչին, պետք է պատասխանեն, թե ինչու այդպես ընտրեցին եւ այդ պատասխանը լինի ոչ թե մեխանիկական, որովհետեւ նրանք շատ էին կամ նրանք քիչ, այլ լինի ըստ էության, ըստ անձի, որովհետև հիշում եք նաև ելք խմբակցությունը այն ժամանակ դեռևս նաև պարոն Փաշինյանի ստորագրությամբ, որպես խմբակցության ղեկավար, ազգային ժողովի նախագահի պաշտոնում որպես այլընտրանք առաջադրեց Էդմոն Մարուքյանին եւ սա շատ կարևոր դրվագ էր, որը ցույց էր տալիս ընդդիմադիր ուժի դերը խորհրդարանում գոնե առաջադրման մասով եւ պարոն Մարուքյանը իր տեսլականն էր ներկայացնում որպես ԱԺ նախագահ։ Նույնը պետք է անեն ի վերջո փոխնախագահները, նախագահի տեղակալները եւ ազգային ժողովի յուրաքանչյուր падգամավոր ինքը որոշի, թե ում պետք է քվեարկի կամ խմբակցությունը որոշի։ Համենայն դեպս պետք է լինի հստակ որոշում, որը մեխանիկական չէ, այլ բովանդակային։ 2018-ին ձեր կուսակցության եւ ԲՀԿ-ի միջև լուրջ հակասություններ էին առաջացել, հիմա ինչ իրավիճակ է։ Կարծես թե կրքերը հանդարտվել են, որովհետև այդ ընտրական դեբատից հետո այսպես հուզումներ եղան Բարգավաճի գործընկերների կողմից, բայց կարծես թե կրքերը հանդարտվեցին, աշխատանք է սպասվում թե ազգային ժողովում, թե մենք ենք աշխատանք իրականացնում Երևանի ավագանիում եւ այսպես անհատական գործընկերային մակարդակում լարված
նվիրվածություն ես հավաքանիում չեմ զգում, ինչը կարծում եմ լավ է, մնացած առումներով ինչ որ տարաձայնություններ էլ որ կան, դրանք պետք է լինեն քաղաքական եւ ինչպես տեղի ունեցավ, հա, որոշակի անձնային դաշտի անցան, փորձեցին մեզ վարկաբեկել, թե իրենց մեդիա հնարավորություններով, թե падգամավորների կողմից, հույս ունեմ, որ այս հասկացան, որ նման գործելավոճի ժամանակը եւս անցել է։ Այսինքն այդ տրամաբանությունը չի շարունակվի նաև խորհրդարանի հետագա։ Հույս ունեմ, որ չի շարունակվի, որովհետև դա միտված չէ մեր պետության զարգացմանը եւ այնինչ մենք հնչեցնում ենք, որ օրինակ բիզնեսը պետք է տարանջատված լինի քաղաքականությունից, չենք ասում, որովհետեւ հենց Գագիկ Ծառուկյանն է բիզնեսմեն, այլ ասում ենք, որովհետեւ պատկերացնում ենք պետության զարգացումը այդ տրամաբանության մեջ եւ թող մեր գործընկերները դրանից չնեղանան։ Շնորհակալություն պարոն Խաչակյան, այսօր մեզ հյուրընկալվելու ընկալվելու համար, հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում զրուցում ենք Երևանի ավականո լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաչակյանի հետ։